Խմբակցիով հավաքվել են, քննարկել են ակին ժամանակահարցի շուրջ, խոսում են, հանձնարարել են, որը լիարժեք ներկայացրել են, բոլորդ էլ դու գիտեք, նախորդ գումարման ժամանակ, որ մենք Հրաչ Թոմասյանին դեմ ենք քվեարկել, որ իր պաշտոնի համար, այդ ընտրության համար, որ չի համապատասխանում, եւ այսօր նայելով հիմնական դրույթները, թղթերը, որ ասենք, երկաժամկետների խախտումներ, որ մենք չենք ուզում ասենք, թե լիարժեք, մի բանը, որը իրաբանորեն ապացուցված չի, ժամկետների խախտումներ կան, թերի դրույթներ կան, հիմնավորումները շատ թույլ են, եւ բացի դա ուզում եմ ասել բոլորին, որ ազգային ժողովի որոշումը չի, որ Հրաչ Թոմասյանը պետք է մնա կամ հեռանա, որոշողը դա սահմանական դատարանն է, դրա համար մենք մեր խմբակցությամբ որոշեցինք, որ մենք չմասնակցենք այդ քվեարկման։